Վերջերս ծանոթների շրջանում մի հարցում անցկացրի, որքան հնարավոր է արագ ու առանց երկար մտածելու նրանք պետք է նշեին հետևյալ 4 հարցի պատասխանները. ռուս գրող, դեմքի մաս, միրգ եւ ընտանի կենդանի։ Հարցվածների 95%-ը պատասխանեց այսպես. Պուշկին, քիթ, հավ, խնձոր։ Եթե փորձեք կրկնել այս հարցումը ձեր ծանոթների շրջապատում, համոզված եղեք, որ գրեթե նույն արդյունքներն եք ստանալու։ Նման հարցումների շնորհիվ պարզվել է, որ երկրագնդի բնակչության 98%-ը ստանդարտ մտածելակերպի տեր մարդիկ են, եւ միայն 2%-ն է, որ դուրս է այդ կաղապարներից։ Մեր ժամանակ ուրիշ էր։ Այս կամ նման այլ արտահայտություններ բոլորս էլ լսում ենք մեր ծանոթներից, հարևաններից, ուսուցիչներից։ Սերունդների միջև եղած ճեղքը, տարբերությունները բնորոշ են բոլոր ժամանակներին։ Ժամանակի հետ փոխվում են բարքերը, սովորույթները, մեծանում են հնարավորությունները։ Հետևաբար փոխվում է նաև այն միջավայրը, որտեղ ապրում ենք։ Սակայն կան կաղապարներ, որոնք նույնն են գրեթե բոլոր սերունդների համար։ Օրինակ, մեր ամեն ինչ նախապես պլանավորելու, գծելու, այդ ճանապարհից երբեք չշեղվելու սովորույթը։ Իսկ երբևէ հարցրել եք ձեզ, ինչու են մեր ծնողները փոքրուց մեզ սովորեցնում կամ ավելի ճիշտ վարժեցնում շարժվել որոշակի ստանդարտներով։ Ամեն ինչ պարտավոր ենք անել այնպես, ինչպես մեզնից առաջ են արել։ Ավելին, մեր այդ փորձը պետք է փոխանցենք մեր երեխաներին, որպեսզի նրանք էլ այդպես անեն։ Ուզում եմ մի հարց տալ։ Դահլիճում նստած աղջիկներից քանիսն են փոքր ժամանակ պարի գնացել։ Իսկ նկարչության կամ երգի։ Երևի գուշակեցիք։ Ես էլ փոքր ժամանակ մի շարք խմբակների եմ հաճախել։ Ծնողներս չգիտես ինչու կարծում էին, որ ես թե նկարելու, թե պարելու բացառիկ ձիրք ունեմ։ Բայց ինձնից ոչ Վան Գոգ էր դուրս գալու, ոչ էլ Ռեմբրանտ։ Բայց ինչպես կարելի է։ Հայ ընտանիքում աղջիկան պայման պետք է որևէ արվեստի տիրապետի։ Անկամ եթե վրձինը ձեռքը վերցնելիս մատները դողալ են սկսում։ Իսկ երգելիս հարևանները հեռուստացույցի ձայնն են բարձրացնում, որ երգելը չլսվի։ Իսկ հիմա մեկ այլ հարց տամ։ Դահլիճում նստած աղջիկներից քանիսն են ֆուտբոլի գնացել։ Օրինակ ես ամեն ինչ կանեի, որպեսզի պարի փոխարեն ֆուտբոլի գնայի։ Բայց որքան փորձեցի, չկարողացա համոզել ծնողներիս, որ ավելի լավ կարող եմ ֆուտբոլ խաղալ, քան նկարել։ Ում է դա հետաքրքիր, աղջիկը ֆուտբոլի հաճախի։ Երբ մեծացա, որոշեցի վերջ դնել այս անվերջ կրկնվող շրջապտույտին, սկսեցի զբաղվել կամավորական աշխատանքով, չնայած ծանոթներիս, հարազատների շրջանում անդադ լսում էի, թե ով է տեսել մարդ անվճար աշխատանք կատարի։ Վերջերս մեր քաղաքի ակտիվ երիտասարդները ներկի ամաններից աղբարկներ էին պատրաստել եւ տեղադրել մեր քաղաքային այգում։ Քայլում եմ ու պատահական լսում հետեւյալ արտահայտությունը։ Իբր սրանք ինչ էին։ Կարելի էր մի քիչ գումար ծախսել ու մարդավարի աղբարկը տեղադրել։ Հարց է առաջանում. Ինչ կարևոր է աղբը թանկ թե էժան աղբարկում կլցնես։ Հետո հասկացա. մարդկանց մտահորիզոնում աղբարկն ունի որոշակի տեսք, եւ դրանից շեղվելն արդեն սխալ է համարվում։ Չեն գնահատվում ոչ ստեղծարարությունը, ոչ մտքի թռիչքը։ Ցավոք այսօր մի կանխատեսելի եւ ստանդարտ համակարգ է դարձել նաեւ մեր կրթությունը։ Պարտավոր ենք սովորել այն, ինչ նախատեսված է ծրագրով, լուծել այն խնդիրը, ինչ այսօրվա դասին է առնչվում, կարդալ այն, ինչ քննությանն է անհրաժեշտ։ 12 տարի շարունակ երեխաները դպրոցում սովորում են տարբեր պատմաբանների, վերլուծաբանների, գրականագետների վերլուծություններն այս կամ այն իրադարձության կամ թեմայի վերաբերյալ։ Եվ ըստ դա վերարտադրելու արագության ու հստակության ստանում են գնահատականներ։ Էլ չասեմ, որ դպրոցական ծրագիրը չի փոփոխվել նախորդ տարիների համեմատությամբ։ Բայց չէ՞ որ այսօր մեր երեխաների հետաքրքրությունները, ինչու ոչ նաև կարողությունները նույնը չեն ինչ 10 կամ 20 տարի առաջ։ Դասարանում լինում են լավ սովորողներ, եւ այդ լավերին մի փոքր զիջողներ։ Մեր, վստահ եմ նաև ձեր դասանի լավ սովորողները նրանք էին, ովքեր վարժ ու անսխալ պատմում էին այն, ինչ կար գրված գրքում։ Իսկ երբևէ փորձել եք հարցնել այն վատ սովորողին, թե ինչ է մտածում նա այդ թեմայի վերաբերյալ։ Նա անգիր չգիտի այն, ինչ գրված է գրքում։ Հետևաբար մտածում է, տրամաբանում ու ասում այն, ինչ հասկացել է, այն, ինչ իր մտքում ծագեց։ Բայց ուսուցիչն իհարկե նրան երկուս է նշանակում։ Սեփական տեսակետ ունենալը համարվում է վատ սովորելու նախանշան։ Ընկերներիցս մեկը պատմում էր, թե ինչպես է իր ուսուցիչը իրեն նախատել եւ արգելել այլևս խոսել, երբ նա փորձել է մեր բոլորիս քաջ հայտնի Նարդոսի սպանված աղավնի վիպակի հերոսուհի Սարայի վերաբերյալ իր սեփական տեսակետն արտահայտել։ Այսպես մեզ դարձնում են նույնը, կոտրում մեր մեջ անհատականությունը ու հետ զարգացնում տրամաբանելու ունակությունը։ Բենեդիկտ Սպինոզայի հայտնի խոսքն է. լինել ինքնուրույն եւ դառնալ այնպիսին, ինչպիսին կարող ենք։ Ահա կյանքի միակ նպատակը։
Պետք է հասկանալ մի պարզ ճշմարտություն։ Յուրաքանչյուր սահման դնում է մարդը։ Հետևաբար մարդն էլ կարող է քանդել այդ սահմանները։ Սահմաններ, որոնք իրականում գոյություն էլ չունեն։ Պարզապես յուրաքանչյուրս ունենք մենք դրանք մեր մտքում եւ ակամա առաջնորդվում ենք դրանցով։ Եկեք ազատենք մեզ բոլոր տեսակի սահմաններից։ Թույլ տանք մեր երեխաներին բացել իրենց մտահորիզոնն ու արտահայտել սեփականը։ Եկեք մենք մեր ձեռքերով կերտենք նորարար ու ոչ ստանդարտ հասարակություն, որտեղ յուրաքանչյուրը կունենա իր ներդրումը եւ շահագրգռված կլինի փոխելու այն դեպի լավը։ Երբ Apple համակարգիչներն օգտագործվում էին ամբողջ աշխարհում եւ ընկերությունը համարվում էր նորագույն տեխնոլոգիայի նվաճման լավագույն կենտրոնը, Սթիվ Ջոբսը հայտարարեց. Ձեր ժամանակը սահմանափակ է։ Մի վատնեք այն ապրելով ուրիշի կյանքով։ Մի փաթաթեք ձեզ դոգմաներով, որը հենց ուրիշի կյանքով ապրելն է։ Թույլ մի տվեք ուրիշի կարծիքը հաղթի ձեր ներքին ձայնին։ Եվ վերջապես, քաջություն ունեցեք հետևելու ձեր սրտին եւ ինտուիցիային։ Նրանք իսկապես գիտեն, թե դուք ինչ եք ուզում։ Մնացածն արդեն երկրորդական է։